Մարտին աշխատավարձի, ապրիլին աշխատավարձի ֆոնդը կազմել է 123 միլիարդ 883 միլիոն դրամ։ Իսկ փետրվարին 119 միլիարդ 700 միլիոն դրամ։ Այսինքն ապրիլի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները մոտավորապես 3-4 միլիարդ դրամ ավելի շատ աշխատավարձ են ստացել, քան փետրվարին։ Սա ինչի համար եմ ասում։ Ցույց տալու համար, որ այո, արձանագրում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այսօրվա դրությամբ հաջողվել է ճգնաժամը կառավարել այնպես, որ մենք կարող ենք վստահ խոսել սոցիալական ճգնաժամի բացակայության մասին։ Ես ձեզ հիմա ավելի սենսացիոն տվյալներ հաղորդեմ։ Դուք գիտեք, թե ինչքան քննարկվեց կոմունալ վճարների թեմա։ Դա դարձել էր մի ժամանակ, այսպես ասած, ներքաղաքական թիվ մեկ թեման, ոմանք նույնիսկ ուզում էին կոմունալների դրոշով հակահեղափոխություն անել։ Դուք գիտեք, որ մենք կոմունալների հետ կապված 14 ծրագիր ենք իրականացրել։ Եվ այդ 4 ծրագրի իմաստը որն է, որ մենք մոտավորապես 5 միլիարդ դրամ փոխատուցել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կոմունալ վճարները։ Այն կանխավարկածով, որ մարդիկ պարտք են, չեն կարողանում վճարել, եւ մենք պետքա իրենց աջակցենք։ Իհարկե սա մի հսկայական սեգմենտի համար ճիշտ է, բայց այսօրվա դրությամբ ես ձեզ մի բան ասեմ, մեր փոխանցումներից 5 միլիարդ փոխանցումից մոտավորապես 2 միլիարդ դրամը հաշիվներին նստել է որպես կանխավճար։ Այսինքն 2 միլիարդ դրամ հիմա կոմունալների նստած է մարդկանց կոմունալների հաշիվներին, ովքեր իրենց կոմունալ վճարները փակել են։ Սա ունի 2 բացատրություն։ Առաջինը, ապացուցված վիճակագրություն է, որ Հայաստանում անապահով խավի բաժանորդները ամենապարտաճանաչ վճարողներն են կոմունալ վճարների։ Եվ մեր հաշվարկներով 800 միլիոն դրամը մոտավորապես հենց այս սեգմենտի ժողովրդի հաշիվներին են նստել որպես կանխավճար։ Սա նշանակում է, որ 800 միլիոն իրենք ազատված են այդ վճարներից։ Մեր գնահատմամբ 1.2 միլիարդ դրամը նստել է այն մարդկանց հաշիվներին, ովքեր իրականում դրա կարիքը չունեն։ Եվ դրա պատճառը, կառավարությունը նաև այս էր պատճառը, որ մենք այս որոշումը կայացնելիս շատ մտածում էինք, տատանվում էինք, որովհետև մեր ամենամեծ խնդիրը հակաճգնաժամային միջոցառումներ իրականացնելիս եղել հետևյալն է. ինչպես դարձնել մաքսիմալ հասցեական։ Բայց քանի որ մենք այլ գործիք չունենք, մենք որոշել ենք որոշակի էլեկտրաէներգիայի, գազի եւ ջրի սպառման մակարդակը վերցնել որպես հասցե, եւ բայց դրա արդյունքում մենք հիմա մոտավորապես 1.8 միլիարդ դրամ փոխանցել ենք այն մարդկանց հաշիվներին, ովքեր դրա անհրաժեշտությունը չունեն։ Թույլ տվեք ասել, հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում նման հիշատակման համար, այդ թվում նաև մեծ թվով ենթադրաբար ազգային ժողովի պատգամավորների կոմունալ հաշիվներին մենք փոխանցել ենք մոտավորապես 20,000 դրամ յուրաքանչյուր բաժանորդի համար։ Եվ իմ կոչն է, խոսքը վերաբերվում է նրանց, ովքեր էլեկտրաէներգիա սպառել են, ասենք օրինակ 25,000 դրամի փետրվարին։ Շատ կարևոր է արձանագրել, որ մենք բոլոր փոխանցումների համար հիմք ընդունել ենք փետրվար ամսվա հաշիվները, որպես ձմեռային շատ օգտագործված հաշիվ։ Եվ էլի ես ուզում եմ մի անգամ կոչ արել է 1.8 միլիարդ դրամի մեր սիրելի հայրենակիցներին, նրանք ովքեր չունեն այդ կոմունալ աջակցության կարիքը, ես նրանց կոչ եմ անում, խնդրում եմ այդ աջակցել մեզ, որպես այդ 20,000 դրամը վերահասցեագրվի այն, հա, կներեք, ձեր երբ որ ձեր բաժանորդային հաշիվները ստուգեք, դուք հիմա կտեսնեք, դուք վստահաբար ստացել եք այդ աջակցությունը, դուք կարող եք տեսնել, թե ինչքան եք ստացել։ Միջինը 20,000 դրամ 16-րդ միջոցառման շրջանակներում բոլորը ստացել եք այդ աջակցությունը, եւ ես ձեզ կոչ եմ անում այդքանով գտնել ձեր շրջապատում մարդ, ով
որոշակի կարիք ունի եւ այդքանի մասով այդ մարդկանց աջակցել ուղղակի։ Այսինքն շնորհակալ ենք նրանց, ովքեր արդեն այդ որոշումը կասեն, այսինքն դրանով դուք մեզ կօգնեք, որպեսզի կառավարության աջակցությունը, որը դա ելեմ ուզում, դա ոչ մեկի գրպանից չենք ուզում գումար։ Մենք խնդրում ենք, որ մեզ ուղարկած գումարը վերահասցեագրեք, ճիշտ հասցեմ, եթե դրա կարիքը չունեք, դուք եք գնահատում, եթե դրա կարիքը ունեք, մենք ուրախ ենք նաև, որ աջակցելու հնարավորություն ենք ունեցել։